Ողջույն ձեզ, սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամենքը տալ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Ահա որ լուրեր գլսենք ամեն օր, ահա որ բաներ գբադային մեր շրջապատին մեջ։ Ամեն երկիրներու մեջ գլսենք, որ բադերազներ կան, երկիրներ երկիրներու թեմեն, մեգը մյուսը գսպարնա։ Գսպարնա քանթել երգիրը, քանթել նույնիսկ անոնց հետքը, չնչել, բնաչնչել զանոնք աշխարի քարտեզի երեսին։ Ուրիշտեղ գտեսնենք, որ ցունամի կա, ուրիշտեղ երկրաշարժ, ուրիշտեղ գրակ, եւ ահա որ սիրելիներ այս բոլորը աշխարին մեջ որոնք գբադային, երբ գլսենք ամեն քսար սոսկումով գսենք, աշխարի վաղճանը հասած է, աշխարի վերջը եկած է։ Սիրելիներ, Տեր Հիսուս Քրիստոս այս բոլորի մասին արդեն իսկ խոսած էր նախքան իր երգինք բարձրանալը։ Եթե գարտակ սիրելիներ, հատկապես Մատթեոսի ավիդարանի 24-րդ գլուխը, դերը խոսեցավ, թե իր երկրորդ քալուստեն առաջ ինչեր պիտի պատահեին։ Այո, անցյալինալ 2000 այս դարիներու ընթացքին շատ բադերազներ տեսած է աշխարը, բայց այսօր ինչ որ գբադահի, պետք է գիտնանք նշաններ գարտալ։ Տեսեք, օրինակ, Մատթեոսի ավիդարանի 24-րդ գլխուն մեջ 32-ին 35 համարներու մեջ Տեր Հիսուս Քրիստոս սկսե հետևյալը. Թզենին ցեզի օրինակը լա, թզենիի ձարը։ Եվ դեսնեք, որ անոր ջուղերը գգագուղնան եւ դերև գարցագեն, գիտեք թե ամառը մոտ է։ Ասիկ ամենքս գիտենք, որ երբ տեսնենք թուզի ձարը, թզենին, որ իր ջուղերը գգագուղնան եւ դերև գարցագե, կնշանակե, որ ամառը մոտեցած է։ Հիսուս կսե, նույնպես ալ, երբ բոլոր ըսածներս գադարվին, գիտեք թե մարդու որդին քալուստը մոտ է եւ արդեն հասնելու վրա։ Եվ վերջին համարի մեջ 35-րդ համարի մեջ Հիսուս կսե, նույնիսկ եթե երգինքն ու երգիրը անցնին, անհետանան, խոսքերս պիտի չանհետանան։ Ուրեմն ինչ որ դերը ըսավ, անիկա պիտի գադարվի սիրելիներ, եւ ահավասիկ հիմա կգադարվի։ Ադորամար, սիրելիներ, մենք ոչ թե պետք է սոսկանք, որ աշխարի վերջը պիտի գա, ոչ թե պիտի գա օրը, դերը պիտի վերադառնա, վերջ պիտի տնե այս անարդարության, այս աշխարին, եւ նոր երգինքն ու նոր երգիրը պիտի նվիրե մեզի։ Եւ մենք սիրելիներ, դիրոջ հետ հավիդյան պիտի ապրինք։ Գարտացեք Հայտնության գրքի 21-րդ գլխու առաջին 5 համարները։ Պիտի տեսնենք, թե ինչպես սիրելիներ Աստված կխոստանա մարդոց միջև բնագիլ, եւ մենք իր հետ պիտի բնագինք, եւ այնտեղ այլևս ոչ արցունք, ոչ ցավ, ոչ նեղություն, ոչ տարաբանք, ոչ մա, ոչ մադերազ պիտի լա, որովհետեւ դերը ամեն ինչ պիտի նորոգե։ Ուրեմն Քրիստոսի քալուստը ոչ թե մեզ պետք է վախցնի, ընդհակառակը, մեզ սիրելներ պետք է զինե, որպեսզի մենք արթուն ու պատրաստ լինանք։ Մնայուն երբով Տեր Հիսուս Քրիստոս կսե, եւ առաքյալներն ալ գսեն, արթուն եւ պատրաստ եղեք։ Իսկ արթուն ու պատրաստ լալ կնշանակե հոգեորաբես, չնշանակե դունը քաշվիլ, ոչինչ անել։ Ընդհակառակը, մենք պետք է մեր աշխատանքին նվիրվենք, ինչպես առաջին Թեսաղոնիկեցիներուն մեջ գսե Պողոս առաքյալ, ամեն մեկ իր քորձին նվիրվի, սակայն իր քորձին մեջ անգամ պետք է սրբությամբ աշխատի։ Ես այսօր, սիրելիներ, ցեզի պիտի բացադրեմ այս նկարը, որ յետիս կգտնվի, ավելի հստակ դարձնելու համար դված եմ այս նկարը, սիրելիներ։ Այս նկարը գծված է 400 տարիներ առաջ, Իգնասիո Դերիես անունով սպանացի գծագրիչը, որու մասին դժվարտաբար շատ բան չեն գիտեր, բայց քանի մը կորձեր ցկած է ինքը, բացարի կորձեր, որոնք Իսպանիայի դարբեր եկեղեցներու մեջ կգտնվին, իսկ այս նկարը, սիրելիներ, որ գտեսնեք եւ ավելի մոդեն ցեզի պիտի բացադրեմ, մա մեկ առ մեկ, անիկա Սեգովիա շրջանի մայր դաջարի մեջ կգտնվի, մայր դաջարի մեջ կան բզդիկ-բզդիկ մադուրներ, անարատ հղութիան մադրամ մեջ կգտնվի այս նկարը, եւ գգոչվի El Árbol
de la vida, այսինքն գյանքի ձարը։ Ինչ է այս նկարը։ Դեսեք սիրելներ, որ ձար մնե եւ ձարի ճյուղին վրա մարդիկ նստած են։ Այս մարդիկը, որոնք նստած են, ուրախության մեջ են, քեֆի մեջ են, գուդեն, գխմեն, գուրախանան, գզվարճանան եւ ճշպախտապար նաեւ թավաճանության հարցեր կան։ Օրինակ, նայեցեք այստեղ, գիտեսնեք, որ դղամը գահամփուրե աղջիկամը գեղձավորությամբ, սակայն մյուս ցերկով բռնածե ուրիշ աղջիկամը ցերկը։ Գամ այս կոմը ճշտագարակը աղջիկը գահամփուրե դղամը եւ բռնածե ուրիշ նղումը ցերկը։ Եվ ասիկա թավաճանություն է, ընդանեկան թավաճանություն։ Եվ վարը սիրելներ, գիտեսնեք այստեղ, ավասիկ մահը գա, որ քերանթիմը բռնածե իր ցերկը, որովհետեւ հնցելու բիդիկա, մահը սիրելներ բոլորին պիտի այցելե, պիտի հնցե իր քերանթիով բոլոր մարդիկը։ Եվ գտեսնեք, որ նաև արդեն իսկ ձարը մեկ թելի վրա գեցած է, շուտով պիտի գդրվի։ Իսկ այս ներքևը գտեսնեք խորամանկ սատանան, որ ինքզինք բահած է աղվեսամուգի պես, արջամուգի պես, եւ ձարը գաբաձե սիրելիներ, որբեսի ձարը երբ որ գդրվի, վերջին թելեն գդրվի, ամուր գերբով կաշե, նայեցեք իր շանկը, որ ամուր գերբով ամեն ջիկ կտապե, որբեսի ձարը իր գոմ կաշե եւ մարտիկը գործանե։ Իսկ մյուս կոմը գտեսնեք սիրելիներ, դեր Հիսուսը, մեր Փրկիչը, եւ գտեսնեք, որ Հիսուս ցերքին ուրնակ մունի, մուրճ մունի եւ գբադրաստվի վերջին զանգը զարնելու։ Եվ երկու գոմը քրություներ կան լադիներնով, մեկը գսես սիրելներ այստեղը, դեսեք բիդի մերնիկ, եւ երկրորդ օրը գսե, դեսեք չեք գիտեր երբ, մարդ չի գիտեր երբ պիտի մերնի, գրնավ ո՞ է մեկ վարգանին սիրելներ մարդ մերնի, գրնանք ո՞ է մեկ վարգանին մենք անշնչանալ, ադորամար աբաշխարությունը հիմա է, ադորամար հիմա է սիրելներ, որ պետք է մենք մեզ դիրոջ հանցնենք։ Իսկ այստեղ արվեստագետը դարձյալ լադիներով գրած է, աստուծո նայեցեք, իսկ երկրորդ դողը գրած է, աստված ցեզ գնայի։ Որքան սկանչելի պատկեր մնա ասիկա սիրելիներ, արտմության պատկեր, որովհետեւ մենք գիտանք, որ մեր ցանկը թելի մվրա է, ո՞վ է մեկ ժամանակ մենք կրնանք սիրելիներ մահանալ, անհետանալ, երթալ։ Ուրախությունը, քեֆ անելը, սխալ բամը չէ սիրելիներ։ Սխալ չի ասկնակ, աստված չուզեր, որ մենք դխուր դրդումը լանք։ Ես կուզեմ ցեզի օրինակ գարտալ առաջին Կորինթացիներու նամակի 10-րդ գլխու 31-րդ համարը, Պողոս Արաքյալ գսե, հետևաբար. թե գերած խմած ադեն, եւ թե ովևէ ուրիշ բարակայի, գփավե որ ամեն ինչ Աստուծո պարկին համար ընեք։ Նույնիսկ երբ գուդենք ու գխմենք սիրելիներ, գուրախանանք, ադիկա մարդկային է, դեր գուզե որ ուրախանանք, սակայն ոչ թե մեր ուրախությունը, մեր ուդել խները, խմելը քինարփուկի մեզ մղե, շվայդության մեզ հղե, փղճախողության մեզ մղե, ընդհակառակը նույնիսկ ուրախության ժամանակ պետք է Աստված պարավորենք, պետք է Աստուծո պարքին համարենք, պետք չէ գործընցնենք մեր քրիստոնյական գիտակցությունը եւ ցանկը, այլ սրբությամբ պետք է ապրենք։ Դեսեք այս նկարին մեջ միայն ուդել խմելը չէ սիրելներ, այլ նաեւ թավաճանությունը, որ դղան աղջիկա հետ գամփուրվի, սակայն մյուս ցերկով ուրիշ աղջիկ մը բռնած է, գամ աղջիկը ուրիշ դղում հետ գամփուրվի եւ ուրիշ դղումը ցերկը բռնած է։ Երբ սիրելներ պետք է ընդանեկան սրբությունները բահենք։ Եթե հիմա մարդիկ ընդանեկան սրբություններ չբահեն, ու շնություն, բորընկություն, թավաճանություն ունեն, իրենց վերջը թժողքի գրագն է։ Նայեցեք սիրելներ, ձարը արդեն մեկ թելի վրա գեցած է, եւ մահը իր քերանթին բռնած է։ Բիդի մանկախի մեզ հնցե, բոլորը, մեծ կամ բզդիկ, հարուստ կամ աղքատ, գրոնավոր կամ աշխարական։ Դեր Հիսուս Քրիստոս հուգասու ավետարանի 17-րդ գլխուն մեջ գխոսի սիրելներ ու գսե 26-րդ համարենը սկսյալ, ինչպես որ Նոյի ժամանակ Աստուծո բադիժը հանգարձակի վրա հասավ,
նույնպես պիտի պատահի մարդու որդի, որդին օրերունալ։ Անոնք ալ գուդեին, գխմեին, այր կամ գին գարնեին, մինչև այն օրը, երբ նոյն դաբան մտավ, և չրհեղեղը եկավ փնաչնչեց զանոնք։ Կամ ինչպես ղովդի օրերուն պատահեցավ, գուդեին, գխմեին, գքնեին, գծախեին, գդնգեին ու գշինեին, բայց այն օրը, որ ղովդ Սոդոմը ցկեց, երգինքեն գրակ ու ձձում տեղաց և բնաչնչեց բոլորը, նույնը պիտի պատահի այն օրը, երբ մարդու որդին հայտնվի։ Սիրելիներ, հիմա է ժամանակը Աստծո դառնալու, հիմա է ժամանակը պատրաստ լալու, ինչպես որ այս նկարին մեջ կտեսնենք, որ Հիսուս սիրելիներ պատրաստ է զանգը զառնելու, վերջին զանգը հնչեցնելու։ Դերը սիրելիներ, ինչպես հայտության գրքի 3-րդ գլխու 20-րդ համարի մեջ կսե, դերը մեր սրդի դրան դիմաց կանգնած է ու մեր սրդի թուրը գտագե։ Ով որ փանա դիրոջ դիմաց, ներս պիտի մտնե։ Եվ Հիսուս պիտի ձներ սիրելիներ, ամեն թռները փակվեցան, Մսուրի թուրը դիմացը փացավ, Քարայրը փացավ դիմացը դիրոջ իր թուրը։ Այնպես արսիներ, այն որ խոնար հոգի չունի, չի գնար դիրոջ դիմաց թուրը փանալ սրդին։ Այս աշխարհն ալ, աշխարհային բոլոր ցանկություններն ալ պիտի գործվին ու անցնին, գսե Հովհաննես Արաքյալը իր առաջին Հովաննու նամակի 2-րդ գլխու մեջ։ Ամեն ինչ պիտի անցնի, դեսած ցանկությունը տալ, մարմնական ցանկությունը տալ, աշխարհիկ բոլոր սպաղմունքներն ալ, բայց եթե հոգին հոգ չդանինք, եթե մեր հոգին պատրաստ չլա սիրելիներ, ոե մեկ ժամանակ մահը կա, մեր գորուստը վերջ կլա։ Մահեն վերջ գարել չի այլևս աբաշխարել։ Մեկ անգամ է սիրելիներ այս կյանքը, մեկ անգամ է աբաշխարությունը։ Այդոր համար ուրախ ապրեցեք, սիրով ապրեցեք, սրբությամբ ապրեցեք, նույնիսկ երբ քեֆ կնեք, նույնիսկ երբ գուդեք, գխմեք, Աստուծո պարքին համար արեք, և ոչ թե սիրելիներ այդ ուրախությունը վերածվի փղճախողության, վերածվի ահավոր վիճակի, միայն զվարթություն, զվարճություն ունենալու և զանազան բիղծ բաներ ընելու։ Դժբախտաբար այսօր նույնիսկ գնունքի ժամանակ, երբ ձեր երեխաները կգնքեք, և խրախճանքներու ժամանակ շատեր նույնիսկ բորդա բարեր կբերեն, բորդաբար բարողներ կբերեն, մերգանդամ մարմիններ, որպեսի մարդիկը քրքրեն։ Ուր է սրբությունը քրիստոնյայի, սիրելի առազատներ։ Չմոռնանք, ջուղին վրա կանգներենք, և վարը կանգնած է դեր Հիսուս, և մյուս կողմը մահը և չար սատանան։ Դերը սիրելիներ աշխարհ եկավ, մահվան վրա հաղթանակ տարավ, սատանայի թագավորության վրա հաղթանակ տարավ ու մեզ հրավիրեց լույսի որդիներ ըլալու։ Այս ձարին վրա արտարներ չկան, այս ձարին վրա փրկվածներ չկան, այս ձարի վրայինները սիրելիներ հեշտանքով ապրող մարդիկներն են, որոնք դժբախտաբար պիտի գործվին։ Մտածեցեք, որ ձարին վրա կգտնվիք, այս գյանքի ձարին վրա, որ պիտի գործվիք, թե ոչ գյանքի ձարին վրա, գենաց ձարին վրա, որ Հիսուս Քրիստոսն է և հավիդյան պիտի ապրիք։ Թող այս լա սիրելիներ մեզ մեր յուրաքանչյուրին դրված պատգամը Աստուծմէ այսօրը, որպեսի իմ Աստուծյամբ ապրինք, արթունը լանք, ըզգոնը լանք, հոգևորապես միշտ արթունը լանք սիրելիներ, որ չլա որ սատանան մեզ խաբե, որովհետև ինչպես Պետրոս Արաքյալ գսէ, անիգա առյուծի պես կմռնչէ և մեր շուրջը կդառնա փորձելով գտնել մեկը, որ գլեզ այն։ Դերը մնայուն գերբով սավ իր աշակերտներուն, արթուն գեցեք, որպեսի փորձության մեջ չինաք, հիմա նույնպես կսէ Դեր Հիսուս, արթուն գեցեք, աղոթեցեք, որպեսի փորձության մեջ չինաք, և ինչ որ սիրելիներ մեր շրջապատի մեջ կպատահի, պատերազմներ, գրակ, չրհեղեղ, ավերներ, երկրաշարժներ, աղոթենք, որ Աստված իր ողորմության բահե բահբանե մեզ բոլորս, և իր քալուստը արականա, որպեսի ահավոր վիճակներու մեջ չինանք։ Միշտ աղոթենք ու գսենք Հայր մերի մեջ, եկեսե արքայություն քո, քո արքայությունը թող գա։ Դերը սավ մեզի, երբ աղոթեք, նախ խնդրեցեք, որ Աստծո արքայությունը կա և ամեն ինչ ձեզի պիտի դրվի։ Ապրեցեք ուրախ, ապրեցեք երջանիկ, բայց ապրեցեք հոգևորապես արթնությամբ,
միշտ բադրաստ եղեք, միշտ աղոտքի նվիրվեցեք, որբեսի երբ օրը կա, կարողանանք դիրոջ հետ հավիդրական կյանքը ժառանգել։ Աստված ձեզ արարա բեստո գորդն է, պարի և օրդնյալ օրձեր բոլորին։